Հրապարակը գրում է կառավարական առանձնատների սպասարկման համար այս տարի բյուջեից 73 միլիոն դրամ ավել գումար է հատկացվել, քան անցած տարի։ Վարչապետի աշխատակազմը այս տարի կոնդի առանձնատներ տնտեսություն ՊՕԱԿ-ին փոխանցել է 542 միլիոն 465 հազար 200 դրամ, անցած տարվա գումարը կազմել է 469 միլիոն 741 հազար դրամ։ Ինչպես անցած տարի, այս տարի ևս այդ գումարով պետք է իրականացվեին առանձնատների սպասարկումը, պաշտոնյաների կեցության ապահովումը, շահագործումը, առանձնատներին կից տարածքի պահպանությունն ու շահագործումը, առանձնատների կահավորումը, վերազինումը, այսինքն որևէ նոր նպատակ, որի համար պետք էր հավելյալ գումար չի նշվել ավելին, ստացվում է կառավարական առանձնատները ամեն տարի վերազինվում ու կահավորվում են, թերթը հիշեցնում է 19-ին ամառանոցներից 8 տուն վերանորոգվել էր, այդ թվում Փաշինյանինը, 21-ին, երբ Ալեն Սիմոնյանը ԱԺ նախագահ դարձավ, տեղափոխվեց կառավարական առանձնատուն, ևս տունը վերանորոգեց։ Համառանոցները փաստորեն ամեն տարի վերանորոգվում են, դրանց սպասարկման համար ծախսերն ավելանում։ Թերթը փորձել է ՊՕԱԿ-ի տնօրենից պարզաբանում ստանալ, թե ինչով է պայմանավորված 73 միլիոն դրամով ավելի ֆինանսավորման ավելացումը, բայց տնօրենը գրավոր հարցում է պատասխանել, հարցումը թերթը ուղարկել է ու կհրապարակի ստանալուն պես։ Ժողովրդին բացառիկ տեղեկություններ են հասել Ազատ Գյուղի զինվորների կացարանում բռնկված հրդեհիդ գործից։ Կասկածներ են եղել, որ թմրանյութ է եղել կացարանում, թերթը փորձել է այս տեղեկությունը պարզել քնչական կոմիտեից, որտեղից հաստատել են տեղեկությունը, այո, նշանակված է նման փորձաքննություն, բայց եզրակացությունը դեռ չենք ստացել, նշանակվել են նաև հրդեհատեխնիկական, պայթյունատեխնիկական, նյութագիտական, ձգաբանական, հետքաբանական, շինարարատեխնիկական փորձաքննություն, որոնց եզրակացությունները ևս չեն ստացվել, իսկ հիմա կարևոր հարցը ինչու է նշանակվել թմրաբանական փորձաքննությունը, հարցնում է թերթը ու նշում, բանն այն է, որ սպայի ու մահացած 15 զինվորների հարազատների մոտ կասկածներ կան, թե մինչև կրակը կհասներ սենյակ, տղաները կարող էին տարբերակներ գտնել դուրս գալ այր ողկացարանից, փրկվել, բայց չեն արել, անգամ սպան բանավոր ասել է քննիչներին, որ իր համար կասկածելի էր երևույթը, որ երբ ինքը գոռացել, աղաղակել է, «Հրդեհ է, արթնացեք, դուրս եկեք, տղաները չեն արձագանքել, անգիտակից են եղել»։ Ահա այս կասկածների մասով նշանակվել է փորձաքննությունը, թերթը նշում է, սպան բանավոր պատմել է, որ կրակը թեժացնելու համար բենզին է լցրել, իրեն մեղավոր է համարում արարքի համար, երկրորդ անգամ հրաժարվել է ցուցմունք տալ, անգամ պաշտպանի ներկայությամբ, մինչև օրը սպան գրավոր ցուցմունք չի գրել», գրում է թերթը։ Հրապարակն էլ գրում է խորհրդարանում 3 ԿՊԱ-ականների մեղմ ասած ագրեսիվ պահվածքը ընդդիմախոսների նկատմամբ լուրջ պատճառներ ուներ։ Իշխանական խմբակում ծանր են տարել Սեյրան Օհանյանի ու Արմեն Չարչյանի վերաբերյալ, միջնորդությունը չկարողացան իրենց ցանկալի սցենարով ներկայացնել, քանի որ նախ միջնորդություններ անհիմն, հետո ընդդիմադիրների բոյկոտը սադրանքի դաշտ չստեղծեց, այլ կերպ ասած շոու չկարողացան անել, ուստի որոշել են բացելրացնել և Սարգիս Խանդանյանի ՀԱՇ-ի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում ընտրության հարցի քննարկումը վերածել ընդդիմության դեմ արշավի, կան տեղեկություններ, որ ամենավերևից ուսապարկերը նման հրահանգ են ստացել, ուստի արտահերթով ելույթով ընդդիմությանը տուն ճանապարհեց նաև ԱԺ նախագահը, գրում է թերթը։ Ժողովուրդը գրում է կոռուպցիայի ընկալման սանդղակում Հայաստանի նախորդ տարի հետ ընթաց է ապրել, այլ կերպ ասած Փաշինյանի կառավարության օրոք կաշառակերությունն ու կոռուպցիան ավելացել են։ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կենտրոնը հրապարակել է կոռուպցիայի ընկալման 22 թվականի համաթիվը, Հայաստանը ոչ միայն չի հաղթահարել լճացումը, այլև թույլատրել է դիրքերը, կորցնելով 3 միավոր, ավելին, ինչպես նկատել են հեղինակները, Հայաստանում մի քանի տարվա առաջ ընթացից հետո մտահոգիչ նշան ներկան, թեև այդ անկումը վիճակագրորեն նշանակալի չէ, այդուհանդերձ միտումը արտացոլում է զսպող ու հակակշռող մեխանիզմների իրավապահ գործունեությունում թափանցիկության, անկախ դատական համակարգում, քաղաքացիական տարածքի պաշտպանության ապահովման խախտումը և այլն։ Այս ամենի համար, ինչպես և սպասելի էր, Փաշինյանը շտապում է մեղադրել ուրիշներին։ Փաշինյանը արտահայտել է այսպիսի միտք, թե օրինակ կարծում է, որ այդտեղ ունեն նաև դեր լրատվամիջոցները,
Ես ուզում եմ առաջարկել Բանաձև, որ այդպիսի որևէ հրապարակում անարձագանք չմնա, եթե ճիշտ է, պետք է քաղաքացիական հայցի կարգով գնալ եւ հետեւողական լինել, թող 2 տարի հետո լինի որոշումը, մի տարի հետո լինի, որովհետեւ դատական գործերը երբեմն անհիմն ձգձգվում են, ասել է նա։ Թերթը նկատում է, այսինքն Փաշինյանը հրանգել է ամեն կոռուպցիոն բացահայտման հետևից գնալ, դատի տալ ԶԼՄ-ներին, ստացվում է նրա օրոք երկրում կոռուպցիան հովանավորչությունը դատավորներին ճնշելը ամենատարածված երևույթն են դարձել ու այս պայմաններում նա հորդորում է գնալ լրագրողների հետևից։ Ուսումնասիրության արդյունքներով նախորդ տարվա պես Հայաստանը բացի Վրաստանից առաջ էր մյուս 3 հարևաններից՝ Թուրքիայից, Ադրբեջանից և Իրանից, գրում է ժողովուրդը։ Մեկ այլ հոդվածով ժողովուրդը գրում է, որ 22 թվականի հոկտեմբերի 21-ին Կապանում Իրանի գլխավոր հյուպատոսության բացումից հետո նման ցանկություն է հայտնել նաև Հայաստանում Ռուսաստանի դեսպանատունը, խոսքը կրկին Սյունիքի մարզում հյուպատոսություն բացելու մասին է։ Ռուսաստանն այդ ցանկության մասին իշխանություններին տարբեր խողովակներով է ասել, հիմա քննարկումներ են, թե ինչպես կարող են Իրանի հյուպատոսությունը Սյունիքում բացելուց հետո իշխանությունները չթույլատրել ռազմավարական դաշնակցին Ռուսաստանին հյուպատոսություն բացել Սյունիքում։ Թերթը հարցումով դիմել է արտգործնախարարություն, խնդրելով պարզաբանել, թե պաշտոնապես կամ ոչ պաշտոնապես Ռուսաստանը Սյունիքում հյուպատոսություն բացելու հարցով դիմել է Հայաստանին, թե ոչ։ Ի պատասխան ԱԳՆ-ից հայտնել են, որ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի Դաշնությունից Սյունիքի մարզում հյուպատոսություն բացելու պաշտոնական առաջարկ չի ստացել։ Թերթը նկատում է, շեշտված է միայն պաշտոնական առաջարկի բացակայությունը, իսկ ոչ պաշտոնական նման խոսույթի բացառում ԱԳՆ պատասխանում չկա։ Թերթին չի հաջողվել Հայաստանում Ռուսաստանի դեսպանատնից մեկնաբանություն ստանալ։ Հրապարակն էլ գրում է, Երևանի ավականու ընտրություններին պատրաստվում է նաև Գագիկ Ծառուկյանի ղեկավարած ԲՀԿ-ն, կուսակցության քաղաքապետացուն էլ լինելու է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղար Հրաչյա Ռոստոմյանը։ Ամիսներ առաջ թերթին տեղեկություններ էին հասել, որ նա փորձում է ԲՀԿ-ն տյունինգ անել։ Խոստանում է, որ նոր կուսակցությունը ոչ մեկի, այդ թվում նախկինների ու Գագիկ Ծառուկյանի հետ չի ասոցացվելու նպատակ, քաղաքական դաշտմուտ գործելն ու թիմ ընտրություններին մասնակցելն է, բայց ըստ ամենայնի, հասկանալով, որ նախկին լինելը այլևս խարան չէ, նա ԲՀԿ-ով կգնա ընտրության։ Թերթի տեղեկության վերաբերյալ Ծառուկյանի մամլո խոսնակը մեկնաբանել է, թե ԲՀԿ-ն այս պահի դրությամբ որևէ քննարկում չի ունեցել ավականու ընտրությունների մասնակցության կամ դրա ձևաչափի վերաբերյալ։ Առաջիկայում կուսակցության խորհուրդը այդ բովանդակությամբ քննարկում կանի և հայտարարություն, իսկ մինչև այդ որևէ տեղեկատվություն չի մեկնաբանվում։